Ռեժիսոր, պրոդյուսեր Ելենա Աշակյանն օրերս նշել է 37 ամյակը։ Ելենան ի սկզբանե որոշել էր այս տարի ոչինչ չկազմակերպել։ Բարեդարձին լինելու էին ամառանոցում։ Սակայն ծաղիկներ ձյան տակ և օջախի երգը հեռուստասերիալի անձնակազմը անակնկալ է մատուցել Ելենային և բոլորով հայտնվել են նրա տանը։ Ելենան օրվա մանրամասները վստահել է Third KTM Life-ին։ Կեսգիշերին ուղիղ 00-ին տարեդարձս առաջինը նշել եմ արհեստավորների հետ, քանի որ իմ ամառանոցում հիմա վերանորոգում է։ Իրենք էլ մնացել էին մինչև ուշ ժամ աշխատելու։ Այնտեղ վաղուց մնացած շամպայն ունեինք, բացեցինք, շնորհավորեցին ինձ, այնուհետև եկան հարազատներս։ Շնորհավորեցին, նշեցինք և մտածեցի, այդքանով անակնկալները եզրափակվել են, պատմել է Ելենան, հավելելով, որ բուն ծննդյան օրն իրեն ուղակի շոկի են ենթարկել։ Հաջորդ օրը ամառանոցում է ինձ հետ էին երկու ընկերուհիներս, աղջիկս և քույրս։ Նախատեսում էի աշխատանքային քննարկումներով օր ունենալ։ Մի ընկերուհիս մեր նախագծերի նկարչուհին է, մյուսը սցենարիստը։ Անահիտը համակարգչով էր եկել, որպեսզի աշխատենք։ Ես գիտեի, որ անձնակազմի համար պլանավորված է նկարահանում, վստահ էի, որ նկարահանման են։ Մտածել էի, հաջորդ օրը տորթով կգնամ նկարահանման հրապարակ միասին կնշենք։ Իմ օգնականը Արմինեն զանգեց, ասեց, որ հասել է, դուռը բաց է, քանի որ նա էլ էր լինելու աշխատանքային հանդիպմանը։ Դուռը բացեցի և իմ երկու նկարահանման խումբը բարիս բուն իմաստով ներխուժեցին ամառանոց, պատմել է Ելենան։ Ռեժիսորի խոսքով նրանք իսկապես կարողացել են անակնկալի բերել իրեն։ Ուրախության և զարույթի զգացողությունները միախառնվել են։ Ես պատրաստություն չէի տեսել, ամառանոցումս վերանորոգում է և նույնիսկ կենցաղային պայմաններ չկային։ Մտածում էի, որտեղ եմ տեղավորելու այսքան մարդու, ինչ եմ հյուրասիրելու, պարզվեց այդ մասին էլ են մտածել, իրենց հետ բերելով սնունդ, ամեն ինչ խորովածի համար, վարձույթով աթոռ, սեղան, ստացվեց, որ բոլորը պատրաստվել էին իմ ծնունդին, բացի ինձնից, քանի որ նույնիսկ վարսահարդարի մոտ չէի գնացել, ասել է Ելենան։ Նա նշել է, որ մեծ խնջույքների սիրահար չէ, միայն 35-ամյակին է խնջույքով նշել։ Այս տարի էլ նախատեսել էր ոչինչ չանել, բայց ակամա հայտնվեց իրադարձությունների կիզակետում։ Ահա որ լարված է, երբ հասկացա, որ բոլորը նստելու տեղ ունեն։ Սնունդ կա, նոր մի քիչ թեթևացա։ Երևի օրվա վերջում եմ սկսել վայելել։ Կսատեմ, եթե ասեմ, որ սկզբում չէի ջղայնացել, սակայն շատ հավես անցավ։ Հյուրերի կազմում կային մարդիկ, որոնց հետ այս պահին չեմ աշխատում, օրինակ Սարգիս Երկազարյանը, սակայն նա էլ էր եկել։ Հասկացա, որ պետք է ոչ թե ջղայնանամ, այլ շնորհակալ լինեմ, ասում, որ նման մարդկանցով եմ շրջապատված։ Երբ ինձ հարցնում են, ինչ նվիրենք քեզ, միշտ պատասխանում եմ՝ էմոցիաներ։ Դա եզակի բան է, որը հնարավոր չէ գնել։ Ես ստացա լիքը լավ էմոցիաներ, ինչի համար շնորհակալ եմ բոլորին, եզրափակել է Ելենան։